Այս հաղորդման մեջ ես շարունակելու եմ խոսել սկերցոյի երաժշտական ժանրի պատմական զարգացման մասին։ Կանդրադառնամ այն սկերցոների, որոնք գրված են 19-րդ դարի կեսերից ի վեր, ընդհուպ մինչև 20-րդ դարի կեսերը։ Ինչպես հայտնի է, սկերցոյի ժանրի ստեղծումը կապված է Լուդվիգ վան Բեթհովենի անվան հետ։ Սակայն 19-րդ դարի կոմպոզիտորները շատ առումներով վերաիմաստավորեցին այդ ժանրը, դարձնելով այն թե առանձին խոշոր երաժշտական շարքերից առանձին ստեղծագործության տեսակ, թե վերաիմաստավորելով դրա երաժշտական ձևը, ներքին կառուցվածքը եւ այն դերը, որոնք սկերցոները ունեին իրենց ստեղծագործության մեջ ընդհանուր առումով։ Նախ եւ առաջ կցանկանայի անդրադառնալ մի այսպիսի հետաքրքիր դեպքի, մի հետաքրքիր սկերցոյի, որի հեղինակը գերմանացի կոմպոզիտոր Յոհանես Բրամսն է։ Ընդ որում Յոհանես Բրամսը, հետևելով Բեթհովենից ժառանգված մոդելի, սկերցոներ էր գրում իբրև իր խոշոր ստեղծագործությունների, սոնատների, կամերային անսամբլի համար գրված ստեղծագործությունների եւ սիմֆոնիաների առանձին մասեր։ Միևնույն ժամանակ Բրամսի ստեղծագործության մեջ մենք կարող ենք առնչվել մի այսպիսի մարգինալ, բավականին հետաքրքիր դեպքի, մի սկերցոյի, որը ի տարբերություն Բրամսի մնացած ստեղծագործությունների հրապարակվել է Բրամսի մահվանից շատ ավելի ուշ եւ միայն 20-րդ դարում դարձել Բրամսի ամենահայտնի ստեղծագործություններից մեկը։ Խոսքը նրա դոմինոր ջութակի եւ դաշնամուրի համար սկերցոյի մասին է, որը գրված է իբրև մի հավաքական սոնատի մաս։ Ինչ նկատի ունեմ հավաքական ասելիս։ Երաժշտական կոմպոզիցիան իհարկե ընկալվում է որպես անհատական աշխատանք, որպես մեկ կոմպոզիտորի մի անհատի ստեղծագործություն։ Միևնույն ժամանակ երբեմն երաժշտության պատմության ընթացքում առնչվում ենք մի քանի կոմպոզիտորի կողմից գրված հավաքական ստեղծագործությունների։ Եվ ահա այսպիսի մի հետաքրքիր եւ ունիկալ կարելի ասել դեպք է FAE սոնատը ջութակի համար։ Ինչի համար այսպիսի վերնագիր եւ ովքեր են հեղինակները։ 19-րդ դարի երկրորդ կեսի ամենահայտնի ջութակահարներից էր Յոզեֆ Յոախիմը։ Յոզեֆ Յոախիմը, ինչպես ընդունված կարգն էր գոնե 19-րդ դարում եւ իհարկե այդ կարգը պահպանվել է նաեւ հետագա ժամանակաշրջաներում, կատարում էր մեծ թվով ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններ եւ հատուկ բարեկամություն ուներ Ռոբերտ Շումանի եւ Յոհանես Բրամսի հետ։ Եվ ահա այս բարեկամության արտահայտումն էր այս հավաքական սոնատը, որը ստեղծվեց ոչ թե 1, ոչ թե 2, այլ միանգամից 3 հեղինակի կողմից։ Դա մի կողմից Ռոբերտ Շումանն էր, մյուս կողմից Յոհանես Բրամսը եւ երրորդ հեղինակը ավելի քիչ հայտնի կոմպոզիտոր Շումանի նախկին ուսանող Ալբերտ Դիտրիխն էր։ Դիտրիխը գրել է սոնատի առաջին մասը, Շումանը երկրորդ եւ չորրորդ մասերը, իսկ Բրամսին հանձնարարվել է սկերցոն, երրորդ մասը։ FAE ենթավերնագիրը գալիս է ուրեմն Յոզեֆ Յոախիմի սեփական անձնական մոտտոից Frei aber einsam, ազատ, սակայն միայնակ։ Եվ այս FAE տառերը նաև համապատասխանեցված էին նոտաների Ֆա, Լա եւ Մի։ Շումանը, որ երաժշտական անագրամների մեծ սիրահար էր, օգտագործեց այս նոտաները իր երկրորդ մասի ինտերմեցոյի հիմքում եւ թեմատիկ, ուրեմն հիմնական կորիզը բաղկացած է այս 3 նոտաներից, դրանց մետամորֆոզներից եւ դրանց անդադ փոփոխություններից։ Միևնույն ժամանակ Բրամսը ստեղծել է սոնատի 3-րդ մասը, տրիոն առանց այս երաժշտական անագրամին դիմելու եւ փաստորեն գրել է առանձին ինքնուրույն ստեղծագործություն, որը հետագայում օգտագործվեց, մտավ այս սոնատի մեջ որպես երրորդ մաս։ Ընդ որում հանդիպման ժամանակ Յոզեֆ Յոախիմի հետ այս 3 ընկերները մի այսպիսի բան են պլանավորել, որ պետք է կատարվեր այս երաժշտությունը, այսինքն Յոախիմին տրվեր ուրեմն նոտային
ուրեմն արտահայտումը սոնատի, նա պետք է թերթից ընթերցեր այս երաժշտությունը եւ պետք է նվագելու ընթացքում կռահեր, թե ով էր տվյալ մասի հեղինակը, որը Յոախիմը մեծ հեշտությամբ արեց, սակայն կյանքի ընթացքում այլևս չանդրադարձավ այդ ստեղծագործության եւ քանի որ ստեղծագործությունը նվեր էր Յոախիմին, բնականաբար դրա ուրեմն հրապարակելու իրավունքներն էլ Յոախիմը վերապահեց ինքն իրեն եւ երաժշտությունը լույս չտեսավ կոմպոզիտորների կյանքի ընթացքում։ Միայն 20-րդ դարասկզբում, արդեն ծեր, բավականին մեծ տարիքում Յոախիմը թույլատրեց միայն Բրամսի սկերցոյի հրապարակումը, իսկ Շումանի գրած մասերը եւ Դիտրիխի գրած առաջին մասը հրապարակվել են շատ ավելի ուշ։ Դա է պատճառը, որ Բրամսի սկերցոն, չնայած նախատեսված էր որպես խոշոր բազմամաս ստեղծագործության մասերից մեկը, հաճախ կատարվում է առանձին։ Եվ ահա այս սկերցոյի մեջ մենք տեսնում ենք, որ Բրամսը դիմում է այնպիսի արտահայտչամիջոցների, որոնք ինչ խոսք համապատասխան են նրա այլ ստեղծագործությունների ոճին, մյուս կողմից գոնե ձևի իմաստով բխում են Բեթհովենի երաժշտությունից։ Ընդ որում բավականին հետաքրքիր զուգահեռ կարելի է տանել այստեղ Բեթհովենի երաժշտության հետ, ճիշտ այնպես, ինչպես Բեթհովենի պաստորալ 6-րդ սիմֆոնիայում միջին հատվածը սկերցոյի եռաչափ մետրից փոխադրվում է երկչափ մետրի, ահա այսպիսի մի պատկեր կարող ենք տեսնել նաև Բրամսի այս դոմինոր սկերցոյում։ Բրամսի դոմինոր սկերցոն հրապարակումից ի վեր մտել է բազմաթիվ ջութակահարների ռեպերտուարի մեջ եւ այսօր շարունակաբար հնչում է թե որպես սոնատի մասերից մեկը, թե որպես առանձին ինքնուրույն կյանքով ապրող ստեղծագործություն։ Մյուս կողմից 19-րդ դարի սկերցոներում շատ հատուկ տեղ ունի մեկ այլ կարևոր կոմպոզիտոր, չեխ Անտոնին Դվորժակի թիվ 9 սիմֆոնիայի 3-րդ մասը, որը նույնպես հետևելով դասական մոդելի սկերցո է։ Ընդ որում այս սիմֆոնիան թերևս 19-րդ դարի վերջի ամենակարևոր սիմֆոնիաներից է։ Դվորժակը բավականին ինքնակննադատական վերաբերմունք ուներ ինքն իր անձի նկատմամբ եւ իր ստեղծագործության նկատմամբ։ Դա էր պատճառը, որ առաջին մի քանի սիմֆոնիայի պարտիտուրները նա ինքն իր ձեռքով ոչնչացրել է, համարելով, որ դրանք չեն համապատասխանում այն իդեալներին, որոնց արդեն լիովին համապատասխանում են նրա ուր ստեղծագործությունները։ Դա էր պատճառը, որ Դվորժակի կյանքի օրոք նրա 9-րդ սիմֆոնիան համարվում էր 5-րդ սիմֆոնիան, այսինքն առաջին 4 սիմֆոնիաները թեկուզ գրված էին, բայց ոչնչացված էին կոմպոզիտորի կողմից։ 9-րդ սիմֆոնիան Դվորժակը գրել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում գտնվելու ընթացքում։ Ընդ որում նա այն քիչ եվրոպացի կոմպոզիտորներից էր, որ 19-րդ դարավերջում ոչ թե պարզապես այցելեցին Ամերիկա, այլ մնացին այնտեղ բավականին երկար ժամանակ, եւ Դվորժակը հնարավորություն ունեցավ ծանոթանալու Ամերիկայի մշակույթին, ընդ որում ոչ միայն սպիտակամորթ Ամերիկայի մշակույթին, այլ Ամերիկայի սևամորթներին, նրանց երաժշտությանը եւ spiritual երգերին, որոնք այդ ժամանակ էլ արդեն բավականին մեծ տարածում ունեին, նա որոշակի պատկերացում կարողացավ կազմել ուրեմն բնիկ ամերիկացիների երաժշտության վերաբերյալ, նա կարդաց ամերիկյան գրականության որոշ նմուշներ եւ այդ ամեն ինչից ոգեշնչված ստեղծեց իր վերջին թիվ 9 սիմֆոնիան։ Սիմֆոնիան միանգամից ամերիկյան մամուլում մեծ արձագանք ունեցավ, չէ՞ որ դա առաջին այսպիսի մասշտաբի ստեղծագործությունն էր, որ ստեղծված էր հենց ամերիկյան հողի վրա, այլ ոչ թե Եվրոպայում, որը համարվում էր դասական երաժշտության օրրան դարեր ի վեր, եւ ահա մի եվրոպացի կոմպոզիտոր ժամանում է Ամերիկա եւ հենց այդտեղ ամերիկյան երաժշտության տպավորությամբ գրում իր ուրեմն մի զարմանահրաշ ստեղծագործություններից մեկը։ Հետաքրքիր է Դվորժակի արձագանքը իր նոր ստացած տպավորությունների վերաբերյալ աֆրոամերիկացիների եւ բնիկ ամերիկացիների երաժշտության։ Բնականաբար այդ նույն ժամանակահատվածում, երբ ստեղծվում է սիմֆոնիան, դեռ խոսք չկա քաղաքական ճշգրտության մասին, եթե կարելի այսպես արտահայտվել, եւ Դվորժակը մի այսպիսի հետաքրքիր պնդում է անում։ Ասում է. ես ուսումնասիրեցի Ամերիկայի սևամորթների եւ բնիկների երաժշտությունը եւ զարմացած եմ, թե որքան դրանք նման են իրար
եւ իրենց հերթին այս երկուսը նման են շոտլանդական երաժշտությանը։ Այսպիսի հետևություն է անում Դվորժակը, որը շատ անսպասելի կարող է հնչել, եթե մենք չիմանանք, թե ինչի մասին է խոսքը։ Իրականում Դվորժակը խոսում է պենտատոնիկ երաժշտության մասին, այսինքն երաժշտության, որը հիմնված է այսպիսի մի ձայնաշարերի վրա, որոնք ոչ թե դասական գամմաների նման պարունակում են 7 նոտա, այլ բաղկացած են 5 նոտայից։ Ուրեմն այս ձայնաշարերը եւ ահա այդ ձայնաշարերը նա օգտագործում է իր թիվ 9 սիմֆոնիայում գոնե մասամբ, մյուս կողմից իհարկե նա չի մոռանում եվրոպական երաժշտության ավանդույթը, չի մոռանում Բեթհովենի երաժշտության ձևակառուցումը, չի մոռանում նաև չեխական երգն ու պարը, որոնք այդքան մեծ կարևորություն ունեին նրա ստեղծագործության համար, եւ արդյունքում ստեղծում է լավ իմաստով հիբրիդային մի երաժշտություն, որտեղ բոլոր ավանդույթների պատառիկները կարծես գոյակցում են, միացված են միևնույն ստեղծագործության մեջ եւ անցումները մեկից դեպի մյուսը բավականին հետաքրքիր եւ սահուն ձևով են ընթանում։ Դվորժակի 9-րդ սիմֆոնիան այնքան կարևոր էր Ամերիկայի եւ ամերիկյան երաժշտության համար առհասարակ, որ երբ 1969 թվականին ամերիկացի տիեզերագնացները Նիլ Արմսթրոնգը եւ Բազ Օլդրինը ոտք դրեցին լուսնի վրա, նրանց հետ էր այս սիմֆոնիայի ձայնագրությունը, այսինքն որպես մի այսպիսի սիմվոլիկ ժեստ, եթե մենք լուսնի վրա հանդիպենք այլ մոլորակայինների, որպես երկրի մշակույթի մի արտահայտիչ մաս, պետք է տանենք մեզ հետ ուրեմն Դվորժակի սիմֆոնիան։ Սկերցոն սիմֆոնիայում 3-րդ մասն է եւ գրված է այս ուրեմն կարծես հին մենուետ, տրիո մենուետ մոդելով, բայց այստեղ կա նաև մի շատ կարևոր առանձնահատկություն։ Հիմնականում, երբ երաժշտագետները խոսում են խոշոր ստեղծագործությունների մասին, մասնավորապես սիմֆոնիաների մասին, օգտագործվում է ցիկլիկ ձև արտահայտությունը։ Երբեմն տեղին, երբեմն նաև անտեղին։ Դվորժակի 9-րդ սիմֆոնիան բառից բուն իմաստով ցիկլիկ ձև ունի։ Ինչի մասին է խոսքը։ Ճիշտ այնպես, ինչպես Բեթհովենը իր թիվ 9 սիմֆոնիայում կարծես վերջին մասում ամփոփում է առաջին 3 մասերը, օգտագործելով թեմատիկ տարբեր պատառիկներ եւ դրանց հիման վրա հավաքելով ընդհանուր երաժշտական ձևը, նույնը կարծես անում է Դվորժակը, ընդ որում նրա ստեղծագործության մեջ մասերի միջև կապերը ել ավելի կուռ են, այն բանի հաշվին, որ տարբեր մասերում նա կարող է օգտագործել մնացած բոլոր մասերի առանձին թեմատիկ կորիզներ եւ պատառիկներ, եւ ահա նույն բանը մենք կարող ենք տեսնել նաեւ Դվորժակի թիվ 9 սիմֆոնիայի սկերցոյում։ 19-րդ դարի ամենավերջում է գրված մեկ այլ խոշորագույն ստեղծագործություն, որը բացում է կարծես դռները դեպի 20-րդ դարի երաժշտություն եւ 20-րդ դարի երաժշտության ձևեր։ Դա ավստրիացի կոմպոզիտոր Գուստավ Մալերի թիվ 2 սիմֆոնիան է, որին տրված է Հարություն ենթավերնագիրը։ Այս ստեղծագործությունը որպես իր հիմնական փիլիսոփայական թեմա ունի մահվան, հարության, կերպարանափոխման եւ հավերժական կյանքի թեման։ Մալերը իր 2-րդ սիմֆոնիան ի սկզբանե նախատեսել է նույն մոդելով, որով որ գրված է Բեթհովենի 9, մեկ անգամ վերադարձ կատարելով դեպի Բեթհովեն, այսինքն նա նախատեսել է, որ վերջին մասում նվագախմբին պետք է միանա նաև երգչախումբը եւ ուրեմն կատարի երգչախմբային երաժշտության ուրեմն հատված, որը որ կմիանա ուրեմն ամբողջ երաժշտական ձևին եւ կստեղծի մի ամբողջական մի այսպիսի պատկեր։ Սակայն Մալերը շատ առումներով զգուշանում էր, որովհետև նրա այս մի ստեղծագործական ժեստը կարող էր ընկալվել որպես Բեթհովենի նմանակում։ Եվ սիմֆոնիան անցել է կայացման երկար ճանապարհ։ Արդյունքում սիմֆոնիան ոչ թե քառամաս է Բեթհովենի 9-ի նման, այլ հնգամաս, ընդ որում 4-րդ մասում մենք տեսնում ենք, որ նվագախմբի միանում է ոչ թե երգչախումբը, այլ մեներքիչը, այսինքն 4-րդ մասը դա կարծես մեներք է, որը ներգրավված է սիմֆոնիայի ամբողջական ձևի մեջ։ Սակայն
Չնայած Մալերը բավականին նորովի է ընկալում սիմֆոնիայի ամբողջական ձևը, երրորդ մասը միևնույն է ունի սկերցոյի ձև եւ տանում է այսպիսի ուրեմն սկերցոյի դեր։ Ընդ որում Մալերը չի գրում սկերցո բառը, բայց թե եռաչափ մետրը, թե շարժման տեսակը մեզ հուշում են, որ այս մասը հենց սկերցո է։ Իրականում Մալերը այս թիվ 2 սիմֆոնիայի երրորդ մասին վերագրում է մի այսպիսի հետաքրքիր տեմպի նշում in ruhig fließende Bewegung, այսինքն հանգիստ հոսող շարժման մեջ։ Այս մասը շատ հատկանշական է եւ կարծես մի կողմից ունի պարային բնույթ, մյուս կողմից ունի խորը փիլիսոփայական իմաստ։ Եվ սա կարծես մտորում է կյանքի վաղանցիկության, կյանքի ուրեմն ժամանակավոր երևույթների մասին։ Մալերը ավելի քան իր բոլոր նախնիները մտածում է երաժշտական ձևերի եւ գործիքավորման հատուկ արտահայտչականության մասին եւ պատահական չէ, որ Մալերի սիմֆոնիաները անցնում են կայացման երկար ճանապարհ։ Ահա այսպիսի մի բան մենք տեսնում ենք նաեւ նրա երկրորդ սիմֆոնիայի երրորդ մասում։ Իրականում այս մասը համարյա ամբողջությամբ կարելի է համարել perpetuum mobile, այսինքն անընդհատ շարժում։ Համարյա ամբողջ մասի ընթացքում, որը բավականին խոշոր է, մենք տեսնում ենք նույն ուրեմն անընդհատ 16-րդական նոտաներով շարունակվող պարային ոլորապտույտ մոդելը, որ կրկնվում է եւ կարծես անվերջանալի է, ինչ որ պահին հասնում է գագաթնակետների, որտեղից գլորվում է խրոմատիկ պասաժներով, ինչ որ պահերի մենք տեսնում ենք մի ուրեմն երբ որ ամբողջ նվագախումբը տուտի, այսինքն իր ամբողջական կազմով ուրեմն հնչեցնում է բարձրաձայն դիսոնանտ ակորդներ, նորից վերադառնում է պարի տարերքի մեջ, երբեմն անգամ բանալանում է երաժշտությունը, դարձնում է Մալերը այդ երաժշտությունը իր ժամանակի պարերի նմանակում եւ այստեղ շատ հետաքրքիր բաների կարող ենք առնչվել։ Իրականում հետագայում 20-րդ դարում հայտնի էր, որ Մալերը գոնե մի քանի հանդիպում, շարունակական հանդիպումներ ունեցել է փսիխոանալիտիկ Զիգմունդ Ֆրոյդի հետ եւ Զիգմունդ Ֆրոյդը որոշակի ուրեմն նշումներ է թողել Գուստավ Մալերի մասին։ Եվ Ֆրոյդը պատմում է մի հետաքրքիր այսպիսի դրվագ Մալերի մասին։ Նա ասում է, որ Մալերը ապրում էր ոչ ստաբիլ ընտանիքում, որտեղ ծնողները հաճախ վիճաբանում էին իրար հետ։ Եվ վիճաբանությունները երբեմն այնքան թեժանում էին, որ փոքր Մալերին վրա ոչ ոք ուշադրություն չէր դարձնում եւ նա դուրս էր փախչում տնից։ Եվ ահա այսպիսի մի այս փախուստի ժամանակ Մալերը հանդիպում է ուրեմն փողոցում շարմանկա գործիք նվագող ուրեմն մի թափառական երաժիշտի կամ ուրեմն ավելի շուտ մուրացկանի, որի շարմանկայից այդ երաժշտական արգղիկից անընդհատ հնչում է մի մեղեդի, դա Ach mein lieber Augustin գերմանական երգն է, որը շատ տարածված, շատ հայտնի երգ է եւ բավականին բանալ երգ է, որը որ ժամանակի գերմանական կամ գերմանա-ավստրիական մշակույթի կարծես խորհրդանիշ էր դիտարկվում։ Եվ հետաքրքիր է, որ Ֆրոյդը ահա այսպիսի նշում է անում, որ այդ օրվանից ի վեր բարձրագույն ողբերգությունը եւ բարձրագույն բանալությունը Մալերի համար դիտարկվում էր որպես մի բանի երկու տարբեր կողմեր։ Այսինքն այն ժամանակ, երբ Մալերը դիմում է բանալ երաժշտության կամ բանալ երաժշտական արտահայտչաձևերին կամ սկսում է ընդօրինակել իր ժամանակում ձևավորվող արդեն պոպուլյար երաժշտական մշակույթը, մենք կարող ենք ենթադրել, որ ահա այստեղ Մալերը գործ ունի ողբերգության ուրեմն խորհրդանիշների հետ։ Եվ ահա այսպիսի բնույթ ունի նաև նրա թիվ 2 սիմֆոնիայի սկերցոն երրորդ մասը։ Մալերը այստեղ շատ ուրեմն գյուտարար է որպես երաժշտության գործիքավորող եւ օգտագործում այնպիսի տեմբրեր, որոնք մինչեւ Մալերը չկային։ Պարտիտուրում հենց միայն այս երրորդ մասում մենք կարող ենք տեսնել մի այսպիսի նշում գերմաներեն «rütte» բառը, որը նշանակում է մի հարվածային գործիք, որը բաղկացած է տարբեր ուրեմն փոքրիկ ուրեմն փայտի կտորներից, որոնք որ միացված են իրար, խրցի նման միացված են իրար եւ ուրեմն հարվածելով թմբուկի ուրեմն փայտե մասին մի ուրեմն համապատասխան բավականին բնորոշ հնչողություն են ստանում եւ ահա այսպիսի այդ
հնչողությունը, որ մենք կարող ենք տեսնել ուրեմն Մալերի երկրորդ սիմֆոնիայի սկերցոյում, մի կողմից դա մի բան է, որը կարող էր բնորոշ լինել պոպուլյար երաժշտության նվագակցություն որպես, մյուս կողմից Մալերը առաջինն է, որ ահա այսպիսի տեմբրին է անդրադառնում սիմֆոնիայում, ընդ որում միայն այդ մասում, տալով այս երաժշտությանը ել ավելի ուրեմն մի կողմից բանալ, մյուս կողմից ինչպես արդեն գիտենք, ողբերգական բնույթ։ Մի բան կա, որ շատ ուսումնասիրողների աչքից վրիպել է այս ուրեմն մասի վերաբերյալ, որ այն գրեթե նույնությամբ կրկնում է թե շարժման տեսակը, թե մետրը եւ թե արտահայտչականությունը շատ ավելի վաղուց գրված մեկ այլ ստեղծագործության, դա Ռոբերտ Շումանի երգերից մեկն է, որը որպես մի մաս ներառված է նրա Dichter Liebe բանաստեղծի սերը վոկալ շարքում։ Երգի անվանումն է Es ist ein Flöten und Geigen, որը թարգմանաբար նշանակում է մոտավորապես թարգմանելով սրինգներով եւ ջութակներով։ Եվ ահա այս երգը կարելի է իրականում ընկալել որպես Շումանի նշված վոկալ շարքի էմոցիոնալ գագաթնակետներից մեկը։ Իհարկե տեքստը բավականին ռոմանտիկ տեքստ է այստեղ եւ խոսքը բանաստեղծի մասին է, ով սիրում է մի երիտասարդ կնոջ, որը ի վերջո ուրեմն ամուսնանում է մեկ ուրիշի հետ եւ ուրեմն երկար ժամանակ զգացմունքի հետ պայքարելու ընթացքում բանաստեղծը ի վերջո գտնում է մի լուծում։ Սակայն հենց այս երգը 9-րդ երգը նկարագրում է սիրելի կնոջ նվագակցությունը եւ այսպիսի իդեա ֆիքս է այս երգի նվագակցությունը, որտեղ երաժշտությունը ալիքներով կարծես չհասցնելով ավարտել մեկ ալիքը, սկսվում է մեկ այլ ալիք, գլորվում են այս ալիքները իրար վրա, բավականին ուրեմն տիպիկ ստեղծագործություն է դա Շումանի մտածելակերպի համար, եւ վերջում երգի տեսնում ենք այդ նույն խրոմատիկ ուրեմն գամմայի աստիճաններով իջնելը, որը այդքան բնորոշ է հենց Մալերի երկրորդ սիմֆոնիայի սկերցոյի համար, այսինքն օգտագործելով ժամանակին արդեն մեկ այլ կոմպոզիտորի կողմից օգտագործված մոդելը Մալերը դարձնում է այն սիմֆոնիկ, ընդլայնում է այն, գործիքավորում է այն եւ դարձնում ամբողջությամբ իր մտածելակերպի արտահայտումը։ Սա նշեցի մեկ պատճառով, որ այս նույն երաժշտական թեմայի կամ գոնե երաժշտական հյուսվածքի տեսակի փոխակերպումները հետագայում մենք կտեսնենք նաև 20-րդ դարում մեկ այլ կոմպոզիտորի, իտալացի Լուչիանո Բերիոյի մոտ։ 20-րդ դարում ստեղծվել են հատկանշական շատ սկերցոներ, հատկապես 20-րդ դարի առաջին կեսին մոդեռնիզմի շրջանում։ Շատ կոմպոզիտորներ շարունակում էին ուրեմն վերարտադրել սիմֆոնիկ շարքի ուրեմն Բեթհովենյան մոդելը, լցնելով այս մոդելը բոլորովին այլ բովանդակությամբ եւ երաժշտական կերպարներով։ Մի կոմպոզիտոր, որ բավականին հաճախ է անդրադարձել սկերցոյ ժանրին, թե որպես առանձին ժանր, թե որպես խոշոր ստեղծագործության մի մաս, եղել է Դմիտրի Շոստակովիչը։ Իրականում Դմիտրի Շոստակովիչի Opus 1 ստեղծագործությունը, առաջին օֆիցիալ ստեղծագործությունը, դա նվագախմբային սկերցո էր։ Այսինքն Շոստակովիչը իր ուղին է սկսել սկերցոներից եւ պատահական չէ, որ նրա բազմաթիվ ստեղծագործություններում, սիմֆոնիաներում, կվարտետներում եւ այլն շատ հաճախ հանդիպում ենք տարբեր սկերցոների։ Եվ ես կուզենայի հատուկ ուշադրություն դարձնել երկու կարևոր սկերցոների վրա, երկուսն էլ գրված 40-ական թվականներին, մեկը 40-ականների սկզբում, այսինքն մինչև երկրորդ աշխարհամարտը հասավ Խորհրդային Միություն, երկրորդ աշխարհամարտից հետո։ Առաջին սկերցոն դա նրա դաշնամուրային կվինտետի երրորդ մասն է, որը թե վերնագրով եւ թե իր ձևով եւ բովանդակությամբ սկերցո է։ Եվ ահա այստեղ մենք կարող ենք տեսնել սկերցոյի Շոստակովիչյան մոդելը, որը ավելի մոտ է Բեթհովենի ուշ ստեղծագործությունների սկերցոյի մոդելին։ Ինչի մասին է խոսքը։ Սկերցոն Շոստակովիչի ստեղծագործություններում միայն երբեմն է կատակային։
հիմնականում սկերցոն բավականին մռայլ բնույթ ունի, չնայած արագ տեմպ, եւ ավելի ագրեսիվ է, քան կատակային։ Բնական է, որ շատ բան Շոստակովիչի երաժշտության մեջ կրում է խորհրդանշական բնույթ եւ միջնորդված ձևով արտահայտում իր ժամանակի ընդհանուր մթնոլորտը եւ մտածելակերպը։ Եվ այստեղ կարող ենք ուշադրություն դարձնել մի այսպիսի հետաքրքիր փաստի վրա, որը Շոստակովիչի կենսագիրներից մեկը, նրա մտերիմ ընկեր Վոլկովը, նշում է իր ուրեմն հուշերում։ Շոստակովիչը իր երաժշտության մեջ հաճախ անդրադառնում էր մի այսպիսի արտահայտչաձևին, որը կոչվում էր օստինատո։ Օստինատոն դա միևնույն երաժշտական մոտիվների, ֆրազաների կամ միևնույն երաժշտական բասի անընդհատ կրկնությունն է, գրեթե ամփոփող ձևով։ Ուրեմն բազմաթիվ անգամներ կրկնվում է նույն երաժշտական ֆրազը, նույն փոքրիկ հատվածը, եւ օստինատոներ նաև շատ տիպիկ են նրա դաշնամուրային կվինտետի երրորդ մասին։ Իրականում Վոլկովը խոսում է մի այսպիսի երևույթի մասին, որ ստալինյան բռնաճնշումների տարիներին Շոստակովիչը մշակել է մի այսպիսի կոդավորված լեզու, որով որ նա կարողանում էր գրավոր ձևով հաղորդակցվել իր ընկերների հետ։ Առավել եւս նկատի ունենալով այն փաստը, որ սովետական NKVD-ն կարդում էր այն էլ այսպիսի կարևորության անձանց ինչպիսին է Շոստակովիչը նամակագրությունը։ Բնականաբար Շոստակովիչը երբեք չէր կարող իրեն թույլ տալ արտահայտվել այնպես, ինչպես նա իրոք մտածում էր։ Եվ կոդավորված լեզուն, լեզվի իմաստն այնպիսինն էր, որ երբ Շոստակովիչը ուզում էր ասել մի բան, ինքը ասում էր դրա ուղիղ հակառակը, անիմաստ կրկնելով միևնույն բառերը եւ արտահայտությունները։ Այսինքն, եթե Շոստակովիչը օրինակ ուզում էր ասել ես դժբախտ եմ, նա ասում էր ես երջանիկ եմ, ես չափազանց երջանիկ եմ, ես աներևակայելի երջանիկ եմ, եւ ես շնորհակալ եմ խորհրդային իշխանություններին այս աներևակայելի երջանկության համար։ Ընթերցողը, որը գիտեր Շոստակովիչի լեզուն, պետք է հասկանար, որ Շոստակովիչը նկատի ունի ուղիղ հակառակը։ Եվ ահա այս անվերջանալի կրկնությունները որոշակի մի լեզվական դարձվածքների Շոստակովիչը յուրացնում է նաև նրա իր ուրեմն երաժշտական ստեղծագործություններում որպես երաժշտական լեզվի մի կարևոր բաղադրիչ։ Օստինատոները Շոստակովիչի երաժշտության մեջ կարելի է գտնել գրեթե ամենուրեք, այդ թվում նաև նշված սկերցոյում։ Ուստի կարող ենք ենթադրել, որ կատակային բնույթի երաժշտություն գրելու փոխարեն Շոստակովիչը մեզ կարծես մի ուղերձ է ղխում այս մեր ժամանակի մեջ, որը վկայում է բոլորին ուրիշ երևույթների մասին, որոնց մասին Շոստակովիչը մտածում էր։ Մեկ այլ կարևոր ստեղծագործություն է նրա թիվ 1 ջութակի կոնցերտը, որտեղ նույնպես տեսնում ենք սկերցո, որը չափազանց կարևոր սկերցո է, ընդ որում դա Շոստակովիչի գրած թերևս ամենաագրեսիվ ստեղծագործության մի օրինակ է։ Այս ուրեմն առաջին կոնցերտը արդեն հիշատակվել է մասամբ նոկտյուրնի մասին հաղորդման մեջ, առաջին մասը, ուրեմն կոնցերտի դա նոկտյուրն է, կոնցերտը պարունակում է նաև սկերցոն։ Սկերցոյում մենք կարող ենք տեսնել տարբեր տեսակների, ուրեմն երաժշտության հատվածներ, ընդ որում Շոստակովիչը այստեղ հանդես է գալիս որպես Գուստավ Մալերի ուղիղ հետնորդ։ Կարծես Մալերի երաժշտությունից փոխառնելով նրա ձևակառուցման տեսակը եւ երաժշտության իմաստային նշանակությունը։ Ինչի մասին է խոսքը։ Ճիշտ այնպես, ինչպես Մալերի մոտ Շոստակովիչը նույնպես օգտագործում է մի կողմից խիստ բարդ, բազմաձայն, դիսոնանտ երաժշտության հատվածներ, մյուս կողմից այս հատվածները կարծես մեկ ակնթարթում փոխարինվում են երաժշտության բանալ, պոպուլար մշակույթին առնչվող հատվածներով։ Եվ այս բանալից միջև բարձր տրագեդիա անցումը Շոստակովիչի մոտ տեղի ունենում ակնթարթային ձևով, մեկ վայրկյանում, եւ անընդհատ կարող ենք տեսնել այդ նույն սկերցոյում, մի կողմից իհարկե դա կարող է դիտարկվել որպես կատակ, այդ տեսեք, ես այս երաժշտության տեսակից անցա միանգամից մեկ այլ տեղ, բայց մյուս կողմից միանշանակ է, որ Շոստակովիչը այդ անցումներին տալիս է նույն իմաստը,
որը նույն անցումներին վերագրում էր ժամանակին Գուստավ Մալերը։ Այդ իսկ պատճառով շատ հաճախ Շոստակովիչին դիտարկում ենք որպես Մալերի սիմֆոնիզմի, Մալերի առհասարակ երաժշտական մտածողության շարունակող։ Շոստակովիչը գրել է այս առաջին կոնցերտը իբրև խիստ փորձառական գոնե իր ժամանակի համար ստեղծագործություն եւ երբևէ հույս չի ունեցել, որ Ստալինի կյանքի օրոք այն կկատարվի։ Եւ իհարկե Ջութակի առաջին կոնցերտի կատարումը տեղի է ունեցել Ստալինի մահից հետո միայն 50-ականների երկրորդ կեսին։ 1940-ական թվականների խորհրդային երաժշտության մեջ ստեղծվել է մեկ այլ կարևորագույն սկերցո Եվ կրկին դա ոչ թե առանձին ստեղծագործություն էլ, այլ խոշոր ստեղծագործության մաս, խոսքը Արամ Խաչատրյանի թիվ 2 սիմֆոնիայի երկրորդ մասի մասին է։ Ինչպես հայտնի է, Արամ Խաչատրյանը ստեղծագործում էր նույն ժամանակի մեջ ինչ Շոստակովիչը, նույն շրջանում, երբ խորհրդային միությունում հայտարարված էին սոցռեալիզմի սկզբունքները։ Երաժշտությունը պետք է ծառայեր ժողովրդին, պետք է արտահայտեր տվյալ պահի կարիքներն ու պահանջները, եւ եթե երաժշտությունը չուներ որոշակի տեքստ, որին այն կարող էր հետևել, ապա հաճախ կոմպոզիտորները տալիս էին իրենց գործիքային ստեղծագործություններին, առավել եւս խոշոր ստեղծագործություններին, ինչպիսիք են սիմֆոնիաները, որոշակի ծրագիր։ Այսինքն այս մասում կոմպոզիտորը պատկերում է այսինչ բանը։ Այնինչ մասում կոմպոզիտորը ուզում է պատկերել մի այսպիսի տեսարան եւ այլն։ Դա ինչ որ առումով պաշտպանում էր կոմպոզիտորներին գոնե մասամբ անհիմն քննադատությունից, երբ երաժշտության իմաստը ուղերձը բառային բացատրություն էր ստանում եւ ուրեմն քննադատները կարծես համոզվում էին, որ այստեղ չկա մի որևէ բան, որ գերիշխող ուրեմն գաղափարախոսությունից առանձնանում է կամ փորձում է հակասել դրան։ Սա իհարկե արժի ծառայություն մատուցեց Արամ Խաչատրյանի երաժշտությանը, որտեղ շատ հաճախ վերլուծաբանները հատկապես ուրեմն խորհրդային կյանքի նրբություններից անտեղյակ արևմտյան վերլուծաբանները ընկալում են դա որպես մի ստրկորեն հետևել սոցռեալիզմի սկզբունքների։ Միևնույն ժամանակ փայլուն կրթություն ստացած Արամ Խաչատրյանը բնականաբար միակողմանի կոմպոզիտոր չէր եւ բնականաբար նա քաջ հասկանում էր այդ ամեն ինչի իմաստը եւ հատկանշական է, որ Ստալինի մահից հետո Խաչատրյանը սկսեց կարծես իրեն հերվածնել հնարավորինս ժամանակին տրված իր բնորոշումներից կամ նկարագրություններից։ Ահա այսպիսի բան տեղի ունեցավ նաև երկրորդ սիմֆոնիայի դեպքում։ Երկրորդ սիմֆոնիան գրվել է այն տարիներին, երբ ուրեմն երկրորդ աշխարհամարտը իր կիզակետում էր եւ մեծ հայրենական պատերազմ էր սկսվել։ Շոստակովիչը գրում էր իր թիվ 7 սիմֆոնիան, որը դարձավ խորհրդային ուրեմն երաժշտության մի այսպիսի սիմվոլիկ արտահայտում խորհրդային ժողովրդի դիմադրողական պայքարին, Խաչատրյանը պետք է աներ նույն բանը։ Եվ Խաչատրյանը Շոստակովիչի նման նույնպես ստեղծում է սիմֆոնիա, եւ երկրորդ սիմֆոնիան նրա կարևորագույն ստեղծագործություններից մեկն է, խոշորագույն եւ կարևորագույն։ Այստեղ սկերցոն երկրորդ մասն է։ Խաչատրյանը ի սկզբանե տվել է ուրեմն այսպիսի ծրագիր է ստեղծագործությանը։ Առաջին մասում, որտեղ ամենասկզբից մենք լսում ենք զանգի հնչողությունը, այդ իսկ պատճառով սիմֆոնիան երբեմն կոչվում է զանգով սիմֆոնիա, պատկերված է խորհրդային ժողովրդի հերոսամարտը։ Երկրորդ մասում, որը սկերցո է եւ պետք է որ ուրեմն քիչ թե շատ ավելի թեթև բնույթ ունենար, պատկերված է խորհրդային ժողովրդի խաղաղ կյանքը, խաղաղ երկնքի տակ, մինչեւ պատերազմի սկիզբը։ Երրորդ մասը դա ռեկվիեմ է զոհերի հիշատակին, իսկ չորրորդ մասը խորհրդանշում է հաղթանակը։ Դա բնականաբար շատ հստակ սոցռեալիստական երաժշտական ծրագիր էր, որը պարզապես այս ստեղծագործությանն էր տրված, որպեսզի երաժշտության շատ առումներով նորարարական բնույթը Խաչատրյանը կարողանար կոծկեր այսպիսի մի բառերով, ծրագրերով, որոնք որ վկայում էին իդեոլոգիային, գաղափարախոսությանը նրա ուրեմն հարելու մասին։ Միևնույն ժամանակ սկերցոյում մենք տեսնում ենք, ինչպես նաև երրորդ մասում, հատկապես երրորդ մասում, դանդաղ մասում մենք տեսնում ենք Խաչատրյանի ամենանորարարական երաժշտության էջերը։ Տեսնում ենք, թե ինչպես է Խաչատրյանը վարվում ռիթմի հետ, ինչպես է Խաչատրյանը մեկնաբանում դիսոնանսը, ինչպես է նա գործիքավորում, իսկ այս սկերցոյում մենք մի կողմից կարող ենք տեսնել ժողովրդական պարի, ինչ որ բաղադրիչներ, մյուս կողմից այս ժողովրդական պարի բաղադրիչները
գործիքավորված են գոնե հայ երաժշտության մեջ, մինչ այդ չլսված ձևով։ Մենք տեսնում ենք հատվածներ, որտեղ որոշ գործիքներ մնում են միայնակ, օրինակ դաշնամուրի արագ, ուրեմն սոլոները, մենք տեսնում ենք շեփորի շատ հատկանշական սոլոներ, տեսնում ենք այստեղ նաև դեպի վերջը գնացող, ուրեմն մի կտրուկ, ուրեմն ի հայտ եկած դանդաղ հատված, որտեղ թավջութակի մենախոսությունն ենք լսում, այսինքն գործիքավորման հարմոնիայի տեսակետից այս մասը չափազանց նորարարական է, բայց ուրեմն երաժշտությունը կարծես փրկելու համար Խաչատրյանը տալիս է բառային արտահայտում, բառային նկարագրություն յուրաքանչյուր մասին, այդ թվում նաև սկերցոյին, որը անկախ իր նորարարությունից Բեթհովենի երաժշտությունից պահպանեց միայն մեկ բան, դա եռաչափ մետրն է, այսինքն Խաչատրյանը քաչ գիտի, որ ավանդաբար, իսկ այդ ավանդույթը արդեն գոյություն ուներ 1.5 դար, որ ավանդաբար բոլոր սկերծոները գրվում են եռաչափ մետրով, անկախ երաժշտության բնույթից։ Վերջապես կցանկանայի անդրադառնալ 20-րդ դարի երկրորդ կեսի մի կարևորագույն ստեղծագործության, որի հետ շատ ուսումնասիրողներ կապում են երաժշտական պոստմոդեռնիզմի սկիզբը։ Դա Լուչիանո Բերիոյի սիմֆոնիա ստեղծագործությունն է, ինչու սիմֆոնիա Ն տառով, որտեղ իտալերեն սիմֆոնիան հենց Ն տառով էլ գրվում է իրականում, եւ դա Բերիոյի միակ օֆիցիալ սիմֆոնիան է։ Բերիոն երաժշտական ասպարեզ է մտել որպես ավանգարդիստ կոմպոզիտոր։ Դա մի կոմպոզիտոր էր, որին 40-ական թվականների վերջում հետաքրքրվում էր դոդեկաֆոն տեխնիկան, պոստվեբերնյան երաժշտական լեզուն, սակայն ժամանակի ընթացքում Բերիոն սկսեց զարգանալ եւ նրա զարգացումը տարավ նրան բոլորովին այլ ուղղությամբ, շատ առումներով մի այսպիսի տարբերություն ստեղծելով նրա եւ իր հետ միասին Վեբերնով հետաքրքրված գոլեգաների երաժշտության միջև։ Եվ այդ պոստմոդեռնի մտածողությունը, փիլիսոփայությունը, պոստմոդեռնի երաժշտության ֆրագմենտարությունը, ցիտատների առատ քանակը եւ պոլիստիլիստիկան է, որը բնորոշել է Լուչիանո Բերիոյի սիմֆոնիան։ Սիմֆոնիան գրված է ամփոփված է 1969 թվականին, իսկ 60-ականների վերջը ամբողջ աշխարհում բավականին հետաքրքիր շրջան էր, մի կողմից սառը պատերազմներ ընթանում, մյուս կողմից հենց այդ նույն թվականին ամերիկացի տիեզերագնացներն են լուսնի վրա հայտնվում, մյուս կողմից անկախ այս հսկայական պրոգրեսից եւ անկախ մարդկության համար, ու այստեղ մեջ բերում եմ Ջոն Քենեդիին, մարդկության համար հսկայական քայլի, նույն Ամերիկայում ծավալվում էր քաղաքացիական իրավունքների համար շարժումը, որտեղ ամերիկյան հասարակության տարբեր խավեր, տարբեր ներկայացուցիչներ, այդ թվում նաև օրինակ սևամորթներ եւ շատ ուրիշներ պահանջում էին իրենց իրավունքները եւ ահա այդ նույն ժամանակաշրջանում էր, երբ սպանվեց շարժման առաջնորդ Մարտին Լութեր Կինգը։ Միևնույն ժամանակ Եվրոպայում մասնավորապես Փարիզում 1968 թվականին նույնպես բողոքի ցույցեր էին ընթանում, ուսանողները կամ աշխատողները պահանջում էին ուրեմն աշխատանքային իրավունքներ, պահանջում էին ուրեմն համապատասխան վարձատրություն իրենց աշխատանքի համար եւ դա վերաճել է ուրեմն բուռն ցույցերի, որոնց ժամանակ եղան եւ զոհեր եւ վիրավորներ եւ Բերիոն անմասն չէր կարող մնալ այս ամեն ինչին։ Բերիոն գրում է իր սիմֆոնիան նվագախմբի եւ 8 վոկալ մենակատարի համար, ընդ որում վոկալ մենակատարները պարտադիր պետք է ունենան իրենց մոտ միկրոֆոններ, այսինքն նրանց ձայնի հնչողությունը պետք է ուրեմն այնքան բարձր լինի, որ կարողանա համարժեք հանդես գալ մեծ սիմֆոնիկ նվագախմբի հետ, որի կազմի մեջ է նաև էլեկտրական երգեհոնները եւ այլն, այսինքն հսկայական կազմ է։ Սիմֆոնիան 5 մասանի ստեղծագործություն է եւ սիմֆոնիայում արտահայտվել է պոստմոդեռն մտածողության ֆրագմենտարությունը։ Ինչի մասին է խոսքը։ Սա առաջին օֆիցիալ պոլիստիլիստիկ ստեղծագործություն է։ Բերիոն գրում է իր սիմֆոնիան գոնե մասամբ որպես մի յուրատեսակ երաժշտական կոլաժ, որտեղ օգտագործում է տարբեր ժամանակաշրջանների երաժշտությունը, միացնելով իրար, ուրեմն ինչ որ առումով համապատասխանեցնելով տեքստերին, ընդ որում ինքը մեջ բերում է ոչ միայն
հինանցիալի երաժշտությունը, այլ նաև մեջբերում է իր ժամանակակիցների, օրինակ Պիեր Բուլեզի, Կարլ Հայնց Շտոքհաուզենի, նախորդ սերնդի, օրինակ Ալբենբերգի կամ Արնոլդ Շոնբերգի ստեղծագործությունները։ Լուչիանո Բերիոյի սիմֆոնիայում մենք այս ամենը տեսնում ենք որպես մի կոլաժ, որտեղ նույն Մալերի սիմֆոնիզմի սկզբունքներով մեկից դեպի մյուս անցումները ընթանում են էլի ակնթարթային ձևով։ Սիմֆոնիայի երրորդ մասը սկերցոն է, եւ այս սկերցոյի հիմքում ընկած է Մալերի թիվ 2 սիմֆոնիայի սկերցոն։ Այսինքն, մենք կարող ենք պատկերացնել այս երրորդ մասը որպես մի յուրատեսակ պալիմպսեստ, որի հիմքը Մալերի երկրորդ սիմֆոնիան է, սկերցոն, անընդհատ ուրեմն ծավալվում է այդ նույն անընդհատ շարժում պարունակող երաժշտությունը, ընդ որում ուղիղ մեջբերված Մալերից, կախված դրանից, թե տվյալ պահին երգիչները ինչ տեքստ են երգում, իսկ այդ տեքստը կարող է լինել իրական տեքստ, այդ վերցված որևէ գրական ակունքներից, կարող է լինել բառ կամ բացականչություն, որպես տեքստ Բերիոն օգտագործել է նաև ուրեմն տարբեր դեմոնստրացիաների եւ ցույցերի լոզունգները, պատերի գրաֆիտիները եւ այլն, այսպիսի ուրեմն ընդհանրության մեջ գոյություն ունեցող տեքստ է, կախված դրանից, թե այս պահին տեքստում ինչ է ասվում, ցիտատը կարող է փոխվել, երաժշտությունը կարող է վարկենապես փոխել իր ուղղությունը, Մալեր մեջբերելու փոխարեն հատվածաբար կարող է Բերիոն մեջբերել օրինակ Շտոքհաուզենի ստեղծագործությունից որի մի ակորդ կամ համահնչյուն եւ ապա նորից վերադառնալ Մալերին։ Եվ այս շրջապտույտը, որ Մալերը իր հերթին ժառանգել է Շումանի երաժշտությունից, շարունակվում է նաև 20-րդ դարում Լուչիանո Բերիոյի ստեղծագործության մեջ։